Ահա ինչ եղանակ է սպասվում առաջիկա օրերին։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 21-ին, 22-ին ուշ երեկոյան, 23-ից 24-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև։ Հոկտեմբերի 25-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան է 2-ից 5 մետր վայրկյան։ Հոկտեմբերի 21-ին առանձին շրջաններում հնարավոր է քամու ուժգնացում 16-ից 19 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 21-ի ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով, հոկտեմբերի 22-ի ցերեկը նույնքան կբարձրանա։ Երևանում հոկտեմբերի 21-ին, 22-ի ուշ երեկոյան, 23-ին գիշերը և երեկոյան հնարավոր է անձրև։ Հոկտեմբերի 22-ի գիշերը, 24-ից 25-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։